պահը գալու է, եթե աշխարհաքաղաքական նոր իրողություններ կա եւ Ադրբեջանի ղեկավարության համար հնարավորություն ընձեռնվի, ապա ինքը իր պահանջների կատարման համար կդիմի ուժի։ Այն ժամանակ Փաշինյանը կասի՝ դե թույլ էինք, պարտվեցինք։ Ես պատասխանատուն եմ թիվ 1, բայց հո թիվ 1 մեղավորը չեմ։ Այս անգամ էլ, ասենք, այս ամեն ինչը կարող է գցել երկու անձի գրպանը՝ պաշտպանության նախարար Պապիկյան Սուրոյի եւ գլխավոր շտաբի պետ Ասրյան Էդոյի։ Ասի իրենք են պատասխանատու։ Ես հո ռազմական օպերացիաներ ես հո ես չեմ պլանավորում։ Այնպես որ Ադրբեջանի նախագահ հետամուտ ալներ իր պահանջների կատարում, ուղղակի ամեն ինչ արվում է այն պահին, որտեղ միջազգային այսպես կոչված հանրությունը, որը հիմա սկզբունքորեն գոյություն չունի, բայց տարածաշրջանում լրջագույն շահեր ունեցող պետությունների շահերին Ալիևի որոշումները կյանքի կոչելու պետք է չհակադրվեն, հակառակ դեպքում կոշտ հակազդեցություն կարող է ստանալ եւ Ռուսաստանի Դաշնությունից։